մենք տեղավորվում ենք հաստատ նախանշված ժամկետների մեջ։ Այո, տեղավորվում ենք, պարոն վարչապետ, թե ինչ որ մի փուլի կարող եւ անցնենք 24 ժամվա աշխատանքային ռեժիմով, բայց հոկտեմբերի 11-ը նախանշված ժամկետը մեկնարկի առումով մնում է նույնը։ Գյումրի ավտոմաքսատունը բացելու նախանշված այդ ժամկետից 8 օր անցել է։ Փաշինյանը այսօր այնտեղ է գնացել դեռևս չավարտված շինարարությանը հետևելու։ Վարչապետը անհանգիստ է մաքսատան բացման ուշացումից, թե ոչ, պարզ չէ, բայց նախորդ այցից անկախության տոնը Գյումրիում նշելուց հետո փաստորեն անհանգստություն մնացել է։ Դրա մասին օրեր առաջ մի խորհրդաժողովի ժամանակ էլ Փաշինյանը խոսել էր։ Տոնի օրը քաղաքը լիքներից տպված ՀԴՄ-ների թիվը սովորական օրերից չէր տարբերվել։ Գյումրիի քաղաքապետին վարչապետը հիշեցնում է այս մասին։ Պետության հանդեպ արդարքայլ չէ, պատճառաբանություններ չեն ընդունվում։ Այսպես եզրափակում է թեման ու անցնում օրվա իրադարձությանը, հետաքրքրվելով շինարարներից, թե աշխատավարձերից հո դժգոհ չեն։ Արված գործից գոհ է, լրագրողի հարցինի պատասխան վարչապետը լռում է։ Միայն ավելի ուշ, ՊԿ ռազմավարական աշխատաժողովին կառույցի աշխատանքը գովելուց մնում է ենթադրել, որ դժգոհ չի մնացել։ Ընդհանուր առմամբ բավարարված եմ վերջին 1.5 տարվա ընթացքում պետական եկամուտների կոմիտեի աշխատանքով եւ հստակ արձանագրել, որ ըստ էության պետեկամուտների կոմիտեն իմ առաջադրած խնդիրները մակրոմակարդակում լուծել է, միկրոմակարդակում իհարկե կան դեռ բազմաթիվ խնդիրներ, որ պետք է լուծվեն, և այս առումով ռազմավարության ընդունումը շատ կարևոր է։ Իսկ ավտոմաքսատան աշխատանքը Գյումրիում այս պահին հյուսիսային մաքսատուն վարչությունն է կատարում։ 35-ից 40 մեքենայի փոխարեն հիմա մոտ 180-ն են մաքսազերծում, նպատակ են դրել 350-ից 400-ի հասնելու։ Ցանկացած տրանսպորտային միջոց, որը կհատի սահման, այսինքն ոչ թե կտեղափոխվի որևէ ավտոմեքենայով, այլ վարելով սահմանը կհատի, մաքսազերծվելու է Գյումրիում։ Նախատեսում ենք 350-ից 400 ավտոմեքենա մաքսազերծել Գյումրիում։ Ավտոմաքսատունը Երևանից Գյումրի տեղափոխելու հենց առաջին լուրերից շատերը սկսեցին խոսել Երևանում անգործ մնացող աշխատակիցների մասին։ Այսօր հյուսիսային մաքսատան վարչությունը արդեն 30 աշխատակից ունի, որից երկուսն են Երևանից, մյուսները Գյումրիից են։ Քանի որ գործարույթի մի մասն ենք էստեղ տեղափոխել, Երևանից ընդամենը 2 հոգի է որպես փորձառու աշխատող, հին աշխատող եկել էստեղ Գյումրիի նոր ընդունված աշխատակիցների հետ, որպեսզի աշխատեն։ Երբ որ այս տարածքը բացվեց, ունենալու ենք մոտավորապես 50-55 աշխատակից, որը եւս մի քանի հոգի համալրվելու է Գյումրիից, մնացածը Երևանի աշխատակիցները գալու են այստեղ աշխատելու։ Այս տարի կբացվի, հստակ ժամկետ ՊԿ փոխնախագահը չի նշում, հիշեցնում է, Դավիթ Անանյանը արդեն հայտնել է, որ բացումը ուշանում է նախագծային փոփոխությունների եղանակային պայմանների պատճառով։ Լիլիթ Սարգսյան, Հայլուր։